հասել եմ նրան ու հասնելու եմ նրան, որ բովանդակային առումով այնինչ ակնկալում եմ ես, ակնկալում են ղեկավարները, պետք է ստորին օղակի աշխատակիցները դա ապահովեն։ Ես չեմ խոսում նրա մասին, որ բերել այն, ինչ սպասում եմ, այսինքն կբերես միայն սա, չասես հակառակը, սրան չի վերաբերում, խոսքը վերաբերում է բովանդակային, այսպես ասած, այն խոսքին կամ այն գրառմանը կամ այն բովանդակությանը, որ պրոդուկտ է, այլ ոչ թե նրան, որ սովորութային իրավունքով հիմնավորված է կամ հիմնավորված է եղել գլխացավանքից ազատվելու համար առարկություններ չկան, առարկություններ չկան։ Նմանատիպ պատասխանը որևէ ստորաբաժանման կողմից իմ մոտ նյարդային ստրես է առաջացնում։ Ես չեմ բացառում, որ նույն առաջացնում է նաև վարչապետ, չնայած վարչապետ դրա չի առնչվում, բայց այնուամենայնիվ վարչապետն իր հերթին առնչվում է այն գրությունների հետ, որոնք տարբեր նախարություններից հասնում են նրան, կամ այն ընթացակարգերի հետ, որին բախվում ենք և մենք, և ողջ կառավարությունը։ Այո, կա խնդիր դրա մեջ։ Այո, մենք ունենք պրոցես, որը 2-3 անգամ արագանալու խնդիր ունի։ Մենք իհարկե դրանց մի մասը արդեն իսկ տեղորոշել և կարողացել ենք չեզոքացնել, բայց հաճախ սա կոնկրետ սուբյեկտներին չի վերաբերում, սա վերաբերում է համակարգին, համակարգի էությանը և բովանդակությանը, դա ընթացակարգ է, այսինքն սովորութային ձևավորված իրավունքի նորմ, որ արմատավորվել է մարդու մեջ, մարդը 10 տարի, 15 տարի աշխատել այդ նախարարությունում, ինքը սովոր է դրան, ինքը չի ուզում պատասխանատվություն ստանձնի, ինքը միտվածապ տվյալ պարտավորությունը, պատասխանատվությունը գցել մի ուրիշ կողմ, այսինքն այդ հավերժ փաստաթղթաշրջանառությունը, ես մակագրեցի քեզ, դու մակագրեցիր նրան, նա մակագրեց նրան, ու վերջում գալու է նրան, որ դե վերջում դե նախարարը կստորագրի, կանցնի գնա կամ կասի տարեք փոխեք, սենց բերեք, հետո կստորագրի։ Բյուրոկրատիան է դիվադրությունը, հա ուզում հասկանալ։ Այո, թե բյուրոկրատիան և թե չեմ բացառում, որ տարբեր օղակներում նաև որոշակի սուբյեկտներ, բայց մեր նախարարության մասով կարող եմ ասել, որ այս փուլում այնինչ հաղթահարելի է եղել նախորդ նախարարությունում, մենք հաղթահարել ենք, որը բերել է նաև որոշակի փոփոխությունների, այդ թվում նաև կադրային, բերել է նաև կադրային խրախուսանքների, այսինքն նույն օղակում աշխատող շատ մարդիկ մեր նախարարությունում ստացել են խրախուսանք, իրենց լավ աշխատանքի համար, նոր պահանջներին ադապտացվելու համար, բայց սա չի նշանակում, որ ամեն ինչ շատ լավ է, մենք ունենք կաղող օղակներ, որոնք պետք է աշխատեն ըստ իրենց վճարվող աշխատանքի, ես խոսեցի միջին աշխատավարձի մասին, և այդ միջին աշխատավարձը 20 թվականին տեղաբաշխվելու է ըստ նրանց աշխատանքի արդյունավետության, սա ասում եմ իլուր բոլորի և բազմից եմ ասել տարբեր խորհրդակցությունների ժամանակ, թող որևէ մեկը չդժգոհի, ինչի Պողոս ավելին աստանում, քան ես, լավ աշխատիր, ստացիր ավելի բարձր, այս սկզբունքը պիտի գործի, ինչ վերաբերում է իմ գործընկերներին կառավարության անդամ։ Ինչ վերաբերում է դրան։ Հիմա երբևէ պարոն Արծվիկ Մինասյանի հետ այս թեմայով չեմ խոսել, բայց գործընկեր Մանետ Հանդիլյանի հետ խոսակցություն այս թեմայով հաստատ ունեցել ենք, և սա բարդել ղեկավարների, իմ, նախկինում իր աշխատակազմի կամ վարչապետի կամ մյուսի վրա, որևէ մեկը բարոյական իրավունք չունի, որովհետև մենք մի համակարգի հետ ենք աշխատել, որը քանդել է, այսպես ասած, մի անգամից կացնահարելը, դա պետության շահիտ չի բխում, իսկ դրա ավելի հանգիստ և կայուն փոփոխությունը ժամանակ է պահանջում։ Ու տիկին Մարետ Հանդիլյանն էլ և մյուսներն էլ, ովքեր կառավարությունում եղել են, դա քաշ գիտակցում են և չգիտեմ, գուցե մի մասը ավելի հեղափոխական, չնայած հեղափոխականները մենք ենք և ոչ ձեր կողմից նշած գործընկերները, բայց այնուամենայնիվ ձախական սկզբունքը այստեղ, ես կարծում եմ, մեր երկրի համար արդյունավետ չէ լինելու, գուցե Տալյուկես հետո, երբ որոշ շրջանակներ դա չեն ընկալել կամ որ այն փոփոխությունները, որ մենք ակնկալել ենք, չեն կատարվել, դա բերի ավելի կտրուկ փոփոխությունների, բայց մի բան հստակ է, այն ինչ մենք արել ենք, դրա համար պատասխանատու ենք և չենք զղջում։ Շնորհակալ եմ։ Դե գիտեք ինչ, սա քաղաքական դիվիդենդներ շահելու խնդիր է, կարծում եմ, որովհետև այս փուլում ընդդիմությունը բնականաբար կառավարությանը թիրախավորելու
այս ուղղությամբ առիթը բաց չի թողնելու։ Ակնհայտ է, երբ մենք հայտարարում ենք, օրինակ, եթե տարածքային կառավարման նախարարությունը այս պահին ունի 313 աշխատակից եւ պարզ է, որ նրանց թիվը դառնալու է 361, փաստա չէ, որ կրճատվելու են 40-50 հոգի, բայց 40-50 հոգու քաղաքական համակրանքը չշահեն մեր գործընկերները, բա պիտի շահեն, չէ՞։ Շնորհակալ եմ։ Հա, ինչ վերաբերում է թիմ ընտրությունների, թիմ ընտրությունների մի հատվածին մենք մասնակցել ենք, այդ թվում նաև հաղթանակներ ու պարտություններ ունենք, բայց այն համայնքներում, որտեղ չենք համարել, որ պիտի մասնակցենք, մենք չենք մասնակցել, ընդ որում նաև հնարավորություն ենք ընձեռել տարի ու կես շարունակ այն քննադատություն անողներին, ովքեր ասում էին հիմա հեղափոխական ֆոնի ներքո կգրավեն բոլոր համայնքները, չեն գրավել, ժողովուրդ մասնակցի, բայց իրենք ինչի չեն մասնակցում, չեն մասնակցում, չէ՞։ Նայեք, տեսեք, քանի քաղաքական ուժ է մասնակցում ընտրությունների, անկուսակցական, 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 սա խոսում է նրա մասին, որ չկա քաղաքական մոտիվացիա, որովհետև բոլորը գիտակցում են, որ խոշորացումը վառ ապագայում պիտի իրականանա եւ բոլորը պատրաստում են դրան, չնայած չեն խոսում։ Ինչի՞ չպատրաստվի իշխանությունը, բայց մենք թաքուն չենք անում դա ի տարբերություն այլոց։ Մենք 4 տարի շարունակ ներողություն, այսինքն 4 կդառնա, երբ տեղի ունենա, բայց գոնե արդեն տարի ու կես շարունակ դրա մասին հայտարարում ենք։ Այսինքն ոչ ոք թող չասի, իշխանությունը գաղտագողի եկավ, Դավիթը գող գող չի եկել ու գող գող առաջ չի գնում։